سیرومس نال تانکی آنلاین لس پلنر هایرن لزو تئورما میاتیر دگیر مر هنو آلیکین آلیکین لینک کلینی تسانتی نرکه Բարև YouTube նաև հասարակության ձեր դնորից արձում է եւ Անգելինան Hyshop TV-ի ստացել եմ երկու մանր մուններ ծանրած որ եկել է AliExpress-ից։ Արագի մեջ ցեզ ցույց կտամ։ Հա։ Ուրեմն telefon P8000-ի պաշտպանիչ թաղանթ 3 հատ մեր համանի մեջ, այսպես նա եկել է, նորմալ է, մեկ էլ 2 հատ։ Այժմ Անգել։ 2 հատ էլ թևկապ կաշվե խաչով լատին ուրեմն լատիներեն աղոթք է գրածվել են։ Այսքան էլ ուրիշ ենք ամել հաստարանից արստացել է telefon P8000-ի շուշա աբագի էկրանի համար կծնելու։ Պետք է արդեն չեմ նկարել, ասիկ ուղագի սարագի մեջ արտիկաշը ձեզի ցույց տամ։ Այսօր այսքանը։ Հա, հաճի գովերա, հաճո գիրալա։ Սաճո, ծանոցներ չունենք այսօր։ Հաճո, սաճո։ Դեր կանձ բենք։